Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության ցանկացած խախտում կբերի լուրջ հետևանքների, պատասխանելով Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանը, այս մասին հայտարարել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից կապված Լեմկինի ինստիտուտի հնչեցրած մտահոգության հետ։ Հիշեցնենք, որ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հոկտեմբերի 31-ին հայտարարել էր կարմիր դրոշի ահազանգ եւ խոր մտահոգություն հայտնել առաջիկա օրերին եւ շաբաթներին Ադրբեջանի կողմից Հայաստան ներխուժելու հավանականության մասին։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի խոսքով այս պահին Հայաստանի սահմանին կուտակումներ չկան, միևնույն ժամանակ նա նկատել է, որ տարածաշրջանում լարվածություն չկա։ Հայաստանի ջնդատները ցանկացած ագրեսիայի պատրաստ են դիմակայել, պատրաստ են պատասխան տալ, եւ այդպես է եղել եւ այդպես է լինում։ Կառավարությունը հերթական նիստի ժամանակ հավանությունը տվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց ժամանակավոր բնակվելու եւ կոմունալ ծախսերի համար եւս 950 միլիոն դրամ հատկացնելու նախագծին։ Ընդհանուր ծրագրերը իրականացնելու համար կառավարությունը հատկացրել է 1 միլիարդ 370 միլիոն դրամ։ Հատկացող գումարը հնարավորություն կտա շարունակել հոկտեմբեր անսավճարումները եւ գումար տրամադրել 19,000 անձի, արդյունքում կստացվի 40+10,000 դրամաջակցության շարունների տիպը այս հատկացումը իրականացնելից հետո շուրջ 92,000 անձի կտրամադրենք, այսինքն եթե այսօր մենք հաստատում ենք 19,000 անձի տվյալները արդեն իսկ մենք նույնականացրել ենք, մշակման վերջնական փուլում ենք գտնվում եւ առաջիկա օրերին դա էլ կանենք։ Իսկ 100,000 դրամ ծրագրին տրամադրվող 420 միլիոն դրամը մեզ թույլ կտա իրականացնել շուրջ 4,200 անձի համար վճարումները եւ սրանց գերակշիռ մասը ուրեմն անչափահասներն են, որոնց ծնողները երեխաների համար դիմումները գրել են։ Վարչապետի խոսքով արդեն իսկ բավականին մեծ հոսք կա Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանվածները դիմում են Հայաստանի քաղաքացիություն ստանալու հարցով։ Մեր խնդիրն այն է, որ հնարավորինս արագ այդ գործը կազմակերպենք, իհարկե ինքը ունի օրենսդրական որոշ նրբություններ, որոնք պետք է պահպանվեն, այստեղ նաև մեզ բոլորիս պետք է կառավարությունը եւ պետական մարմինները պետք է հնարավորինս արագ աշխատեն, բայց նաեւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրներից որոշակի համբերություն ենք ակնկալում, որպեսզի ամեն ինչ ճիշտ օրինական ընթացակարգերով առաջ շարժվենք, որպեսզի այսպես ասած արագության կամ արագության պատճառով իրավական խնդիրներ չառաջացնենք։ Կառավարության ղեկավարը նշել է, որ առաջիկայում հումանիտար կենտրոնի աշխատանքների շրջանակում սպասվում է 50+50 ծրագրի իրականացումը։ Վարչապետը նաև տեղեկացրել է, որ ազգային անվտանգության ծառայության կազմում ստեղծվել է ստորաբաժանում, որը գործնականում երեկվանից սկսել է իր աշխատանքները։ Բոլորովին վերջերս մենք ներկայացրեցինք Խաղաղության խաչմերուկ մեր նախագիծը, և այդ նախագծի ներկայացման շրջանակներում ես տեղեկացրի, որ մենք նախատեսում ենք Հայաստանի ազգային անվտանգության ծառայության կազմում ստեղծել ստորաբաժանում, որի գործառույթներից մեկը և գործառույթը պետք է լինի տարածաշրջանը Հայաստանով անցնող տարածաշրջանային և միջազգային կոմունիկացիաների, այն է ճանապարհների, երկաթգծերի, գազամուղերի, մալուխների, էլեկտրահաղորդման գծերի, ինչպես նաև այս կոմունիկացիաներով ապրանքների, բեռների, տրանսպորտային միջոցների և մարդկանց անցման անվտանգությունը ապահովելը։ Ուզում եմ տեղեկացնել, որ այդ ստորաբաժանումը արդեն իսկ ստեղծված է։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է նախնական համաձայնությամբ ահաբեկչության նախապատրաստություն կատարելու դեպք։ Պարզվել է, որ նախնական համաձայնությամբ խմբի կազմում գործիքներ, միջոցներ ձեռք բերելու, դրանք հարմարացնելու և դիտավորությամբ այլ պայման ստեղծելու եղանակով 2023 թվականի ընթացքում նախապատրաստել են կատարել պայթյուն և այլ հանրավտանգ արարք, ինչպես նաև զավթել և պահել Հայաստանի պետական նշանակության և այլ շինություններ, որի նպատակն է եղել հանրային իշխանական մարմինների գործունեությունը կազմալուծելը, սակայն չեն կարողացել, քանի որ հանցանքը բացահայտել է ազգային անվտանգության ծառայությունը։ Հանցավոր խմբի 5 անդամների նկատմամբ փորձվել է հանրային քրեական հետապնդում, ներկայացվել են մեղադրանքներ, վերջիններից նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հալո, դեպի տամնայի թողինքը ու բանանեմ սկսենք անելը։ Սպոնսորներ ունենք շատ։ Խաշո, դու ունես սպոնսորներ։ Դե պետք է բիդի պետք է գա օրգանիզացիան հետո։
Դե դի ընդի մոդիկ մարդիկ են, էլի, որոնք որ միանգամի սպոնսոր կարն են, Ամերիկայից էլ, Ռուսաստանից էլ։ 2023 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսների ընթացքում Հայաստանի պետական եկամուտների կոմիտեն ապահովել է 1,793,6 միլիարդ դրամ հարկային եկամուտներ և պետական տուրքեր, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշից ավելի է 234,4 միլիարդ դրամով կամ 15%։ 2023 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսների ընթացքում հարկ վճարողներին և ֆիզիկական անձանց վերադարձվել է շուրջ 305 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշից ավելի է 92,6 միլիարդ դրամով կամ 43,6%։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հայտարարել է, թե Խոջալույում ձերբակալել են հայ ազգի Մադադ Բաբայանին, որը մեղադրվում է իբր ադրբեջանցիների ցեղասպանությանը մասնակցելու համար։ Ըստ հաղորդագրության, Բաբայանը կասկածվում է Ապորինի զինված խմբավորումների կազմում ազգային ատելություն սերմանելու նպատակով ահաբեկչական գործողություններ կատարելու համար։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը լրագրողների հետ զրույցում վստահեցրել է, որ կարմրուկի հետ կապված իրավիճակը Հայաստանում վերահսկելի է, սակայն նա ցավով հիշեցրել է հիվանդության պատճառով գրանցված երեխայի մահվան դեպքը և խորհուրդ տվել պատվաստվել։ Այո, ցավալի ունեցել ենք նաև բալիկի մահվան դեպք, պետք է ցավով նշեմ, որ բալիկը պատվաստված չի եղել և ունեցել է այլ հիվանդություններ, որոնք որ իրավիճակը շատ ավելի բարդացրել են։ Դրա համար եւս մեկ անգամ խնդրում հորդորում եմ, որպեսզի առավել եւս ազգային մեր օրացույցով սահմանված իմունիզացիոն ծրագրով երեխաների պատվաստումները օր չուշացնել եւ ճիշտ ժամանակին ստանալ, որպեսզի նման պարագաներ չունենան։ Մոսկվան դիտարկում է Երևանի մասնակցությունը Մալթայում Ուկրաինայի հարցով կոնֆերանսին, այսպես կոչված Կոպենհագենյան ձևաչափով, որպես Հայաստանի ցուցադրական հակառուսական ժեստ։ Այս մասին ճապազրույցում հայտարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Երևանը, должны отдавать себе отчёт, что Կարծում ենք, որ Երևանում պետք է իրենց հաշիվ տան, որ խոսքը ակտիվ սիրախաղի մասին է նրանց հետ, որոնք ագրեսիվ հակամարտության մեջ են Ռուսաստանի հետ։ Այստեղ այլ բնորոշում չկա եւ ափսոսանք է առաջացնում, որ Հայաստանի ներկայիս ղեկավարությունը նպատակաուղված համառորեն քայքայում է հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, որոնք ոչ վաղ անցյալում ինքն էլ հենց համարում էր կարևորագույն գործոն հարավային Կովկասի կայունության բարգավաճման համար։ Գարիկ Գալյանը 2 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ է արձակվել, հիշեցնենք, որ նա կալանավորվել էր սեպտեմբերի 9-ին։ Գալյանի անձնական խոզարկությամբ վերջինիս մոտ հայտնաբերվել և վերցվել էր պոլիեթիլենային տոպրակ, որի մեջ առկա էր եղել 3 միանման պոլիեթիլենային փաթեթ մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող դեղնականաչավուն զանգվածով։ Ոստիկանության փորձագիտական կենտրոնից ստացված եզրակացության համաձայն նրա մոտ հայտնաբերված նյութը մարիխուանա տեսակի թմրամիջոց էր եղել։ Իսրայելցի զինվորականները Գազայի հատվածի հյուսիսային մասում ճախկել են Պաղեստինյան արմատական Համաս կազմակերպության զինված ուժերի պաշտպանական գիծը, հայտարարել է Իսրայելի պաշտպանության բանակի խոսնակ Դանիել Հարարին։ Նրա խոսքով ցամաքային գործողությունն ընթանում է պլանավորվածի համաձայն։